Հոգաբարձուների խորհրդի հարգելի անդամներ, այսօր անցկացվում է Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստը տեղական մարմինների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Մեր նիստի հարգելի մասնակիցներ, բարի գալուստ։ Հոգաբարձուների խորհրդի 2025 թվականի հունիսի 27-ի նիստին ներկա են խորհրդի 17 անդամ, որից 9 մասնակցում են հեռավար կարգով։ Քվորում ապահովված է։ Ողջունում եմ բոլորիդ Հայաստանի համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի տարեկան նիստին։ Այս հարթակը հերթական անգամ հնարավորություն է տալիս մեկտեղելու մեր ջանքերը՝ ի շահ մեր երկրի ու համայն հայության զարգացման։ Այսօրվա նիստը կարևոր հանգրվան է ամփոփելու հիմնադրամի անցած տարվա գործունեության արդյունքները, արժևորելու կատարած աշխատանքն ու արձանագրելու ձեռքբերումները։ Միաժամանակ սա նաև հարթակ է արձանագրելու այն առաջնահերթությունները, որոնցով պետք է առաջնորդվի հիմնադրամն առաջիկայում։ Անցնող տարում իրականացվել են մի շարք կարևոր ծրագրեր, որոնց միջոցով նոր շունչ է հաղորդվել հիմնադրամի առաքելությանը։ Սակայն մեր առջև դեռևս կանգնած են բազում մարտահրավերներ, թե ռազմավարական պլանավորման, թե ծրագրերի արդյունավետության բարձրացման, թե համահայկական ներուժի լիարժեք օգտագործման տեսանկյունից։ Այս նիստը նաև առիթ է վերահաստատելու հիմնադրամի բովանդակային և կառուցվածքային զարգացման ճանապարհային քարտեզը, ընդլայնելու ներգրավվածությունը, ուժեղացնելու վստահությունը և բարձրացնելու արդյունավետությունը ի նպաստ Հայաստանի Հանրապետության և ողջ Սփյուռքի բարգավաճման։ Համոզված եմ, որ մեր այսօրվա քննարկումները կնպաստեն հիմնադրամի աշխատանքների առավել հստակ ուղղորդմանը, հենված թափանցիկության, պատասխանատվության և ներառականության սկզբունքների վրա։ Շնորհակալություն եմ հայտնում հոգաբարձուների խորհրդի բոլոր անդամներին, հիմնադրամի աշխատակիցներին, աշխատակազմին և իհարկե բոլոր նվիրատուներին իրենց հանձնառության, հետևողականության և համատեղ աշխատանքի համար։ Մաղթում եմ արդյունավետ քննարկումներ և աշխատանք։